Ադրբեջանի դեսպանին առաջինը խոսքը կտամ։ Բարի գալուստ Գերմանիա, Mr. Prime Minister. Welcome to Germany. Բարի գալուստ Գերմանիա, պարոն վարչապետ։ I fully agree. Ես ամբողջովին համաձայն եմ, մեր տարածաշրջանում վիթխարի վերափոխում է տեղի ունենում, աներևակայելի, որը մի քանի տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել։ Սա ամենակայուն ու խաղաղ ժամանակաշրջանն է մեր հարաբերություններում, որին մենք հասել ենք և դուք եք հասել։ Մեր անկախությունը ձեռք ենք բերել։ Մենք նաև թեթևացել ենք, որ հաջորդ ապագա սերունդները, մեր երեխաները, թոռները չեն ժառանգի այս ցավոտ ու տևական հակամարտությունը և հուսանք մշտապես կապրեն խաղաղության մեջ և Ադրբեջանը իհարկե նախաձեռնողն էր խաղաղության օրակարգի, մենք գործել ենք հստակ և նպատակային, դուք էլ նշեցիք իրական օգուտները խաղաղության, խաղաղությունը բերում է օգուտները, մենք կարևոր քայլեր ենք ձեռնարկել ու այլ կարևոր քայլեր էլ դեռ կձեռնարկենք, հուսանք շուտով, և մենք իհարկե հույս ունենք, որ մեր ձեռք բերած Վաշինգտոնյան համաձայնությունները կյանքի կկոչվեն լիարժեք, այդ թվում իհարկե այդ ճանապարհը, TRIPP ուղին, որը անխոչընդոտ կապակցվածություն կապահովի Ադրբեջանի և իր Նախիջևան շրջանի միջև, որը մեծագույն կարևորություն ունի։ Ինչ վերաբերում է վերջին խոչընդոտին, սահմանադրությանը, մենք հույս ունենք, որ դա էլ կվերացվի, որպեսզի մենք կարողանանք պաշտոնապես ստորագրել խաղաղության համաձայնագիրը։ Հիմա արդեն մենք ապրում ենք խաղաղության տարածաշրջանում, երկու կողմերը դա ընդգծում են։ Եվ մի թեթև նոտա, մեր գերմանացի ընկերները սիրում են մեզ միշտ հիշեցնել, դիտարկենք գերմանա-ֆրանսիական օրինակը, բայց ես պիտի ասեմ, որ ճշմարտությունը հետևյալն է. Գերմանիայից ու Ֆրանսիայից 18 տարի պահանջվեց, մեզնից 5 տարի պահանջվեց խաղաղության հասնելու համար։ Ուստի մեր ադրբեջանա-հայկական համատեղ թիմը հաղթեց մյուս թիմին 13 տարով։ 13 տարվա տարբերությամբ մենք մեզ կարող ենք այս առումով շնորհավորել։ Մեր ժողովուրդները խաղաղ միասին ապրել են ու մենք կարող ենք դա նորից անել, ես դրա մեջ համոզված եմ, ու Ադրբեջանը վճռական է այդ ճանապարհով ընթանալու դեպի խաղաղություն, կայունություն և բարեկեցություն մեր տարածաշրջանում։ Շնորհակալություն։ Thank you. Շնորհակալություն։ Markus Meckel.